Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ մի քիչ ավելի հստակ ներկայացնեք այս ընտրության հետ կապված։ Այսինքն, ընտրվում է առաջին 30 թեկնածուն, հետո վարչապետի թեկնածուն, գործընթացը մի քիչ պարզ ներկայացնեք։ Տեսեք, գիտեք, որ մենք արդեն իսկ ունեցել ենք մեր ներկուսակցական այս primaries-ի ցուցակի ձևավորման ընտրությունների առաջին փուլը։ Այդ առաջին փուլի ընթացքում ձևավորվել է կուսակցության առաջին 50-ը, դրա մեջ կատարվել են քվոտայով նախատեսված փոփոխություններ, այսինքն ցուցակը համապատասխանեցվել է Հայաստանի օրենսդրական պահանջներին ամեն եռյակում, որպեսզի հակառակ սեռի ներկայացուցիչ լինի։ Ըստ դրա այդ 50-ը բաշխվել է արդեն ու հիմա այս պահին փաստացի մեր պատվիրակները ընտրում են դասավորվածությունը։ Փաստացի 50 հոգուց 30 հոգու ընտրելով, իրենց քվեն տալով, կազմում են այդ 50 հոգու, առաջին փուլը հաղթահարած 50 հոգու դասավորվածությունը։ Իրանք թե չէ, այդ կապ չունի։ Այսինքն, այդ էական չի։ Ով ավելի շատ ձայն է հավաքել, ըստ ձայների հավաքածի այդ 50 հոգին դասավորվում են այդ 50-ի մեջ։ Կարայիք ասենք 5 հոգի ընտրեիք, էլի այդ ըստ 5-ի քվեարկության այդ 50-ը դասավորվեին, եւ նաեւ ընտրում են վարչապետի թեկնածու քվեաթերթիկի ներքևի հատվածում, իրանց ընտրած 30-ի մեջից։ Էդ է։ Դրանից հետո արդեն լինելու է։ Դրանից հետո արդեն նախ էլի կարող է անհրաժեշտություն լինի, որպեսզի քվոտայով համապատասխանեցվի ցուցակը, ու հետո արդեն այդ ամբողջությամբ ստուգված, համապատասխանեցված ցուցակը ներկայացվելու է կուսակցության ապրիլի 4-ին կայանալիք համաժողովի հաստատմանը։ Պարոն Ալեքսանյան, այսինքն մինչև ապրիլի 4-ը նաև այն երկրորդ ու երրորդ 50-ները տեղաշարժ կան։ Չի լինի, ամենայն հավանականությամբ այնտեղ էլ տեղաշարժ չի լինելու, ինչպես քվեարկվել է։ Այսինքն այս 50-ը որ ֆիքսվի, հաջորդ արդեն ըստ ձայների կգնա, կդառնա, իսկ այդ Հա։ քվոտայի բանը։ Դե քվոտայով համապատասխանեցումը արվում է, օրինակ, չգիտեմ, 4 տղամարդ է, ինչ որ միտեղ իրար հետևից, նրանց հաջորդ կինը գալիս է Իսկ այդտեղ։ 150-ից հետո, պարոն Ալեքսանյան, Նույնը, դեռ մեծ նույնը։ Գուցե 150-ից չէ, բայց կարծեմ 200-ից հետո մեր տարածքային կազմակերպությունները ներկայացնում են կին թեկնածուների 200-ից հետոյի համար նաև առանձին, այնտեղ նաև կունենանք լրացում կանանց ներգրավվածության առումով։ Ապրիլի 4-ին ձեր համաժողովում արդեն այս ամբողջը կհաստատվի քվեարկությամբ։ Այո։ Պարոն Ալեքսանյան, Բայց ավարտի։ Ես այս թեմայից չէ, արդեն իմն է։ Այս Դե, Հա, լավ, եթե այս թեմա։ Վարչապետի թեկնածուի մեկ անուն գրելու հնարավորություն կա։ Այո, մեկ, չէ, մեկ։ Եվ ցանկացած այդ 30-ից ցանկացած մեկի անուն։ Այո, կարևոր պայմանն է, որ անունը լինի ձեր ընտրած 30-ից, այսինքն համ պծիշկա լինի անվան դեմը, համ անունը լինի գրած։ Եվ ինչ է կարծում, մրցակցությունը ում մեջ կգնա։ Վարչապետի, ինձ թվում է, մրցակցություն առանձնապես չկա։ Այսինքն դե չկա, որտեվ իմ ընկալմամբ գերակնհայտ է, որ այստեղ բացահայտ ֆավորիտ է Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը գրիպ ընկնի, դուք կմնաք առանց Չէ, չենք մնա։ Չէ, չենք մնա, որտեվ գրիպը նախ բուժելի հիվանդություն է, շատ լավ դեղամիջոցներ կան, ես օրինակ անձամբ օգտագործում եմ Գրիպոտոն եւ Coldrex Max դեղամիջոցները։ Չէ, դե հիմա, բայց ամեն դեպքում խորհուրդ եմ տալիս ձեր բժշկից հարցնել։ Գրիպը բուժելի է, բայց ձեր հարցը էդ էր, ասում եք հիմա մրցակցություն կա, ասում եմ չէ, իմ ընկալմամբ կա բացարձակ ֆավորիտ։ Հիմա եթե լիներ այս պահին մրցակցություն, կասեի այո, կա մրցակցություն, բայց չեմ պատրաստվում էլի ստեղ բան անեմ, կանգնեմ հեքիաթ պատմեմ, ասեմ չէ, գիտեք, ինչ շատ սուր մրցակցություն է, անակնկալ բան, չէ, չեմ։ Ժողովրդավար չէ, մի խոսքով։ Շատ ժողովրդա, չէ, բայց կներեք։ Մի մարդու վրա կառուցված Իսկ կուսակցություն կարելի է համարել։ Ոչ, չի կարելի մի մարդու վրա։ Մի մարդ է ամեն ինչ որոշում, ինքը Բայց ո՞վ է ամեն ինչ որ- վարչության ղեկավարն է։ Սիրելի Ռուզաննա, ախր ձեր աչքի առաջ հիմա 1000 հոգի գալիս են որոշեն, 1000 պատվիրակ հիմա գալիս են, ձեր աչքի առաջ քվեարկություն են անում, չէ, այդ մի մարդ, որ ասում եք մի մարդ է որոշում, 1000 պատվիրակ հենց հիմա ձեր աչքի առաջ, այստեղ, այս հետևը հենց գալիս են ու քվեարկում են, որպեսզի ֆիքսեն, ով է առաջին համարը, ով է երկրորդ համարը, ով է երրորդ համարը, ով է չորրորդ համարը, ով է հինգերորդ համարը, անցած անգամ ֆիքսել էին, որ ես եմ հինգերորդ համարը, տենց ֆիքսելով գնում են։ Այդ մարդիկ են ընտրում, իսկ մյուս կուսակցություններում ոնց է, օրինակ, չգիտեմ, ռուսաստանցի օլիգարխի կուսակցություն կամ, չգիտեմ, այդ կոնգլոմերատում ոնց է դա տեղի ունենում։ Այ այնտեղ մի հոգի նստած, այո, թուղթը ձեռը, լսում է, թե այնտեղից ինչ են ասում պագոնավոր ձյաձյաները KGB-ի, ու գրում է, այս մեկը առաջի, այս մեկը երկրորդ, այս մեկը երրորդ, այնտեղ, այ այնտեղ է մի հոգու։ Չի, այդպես ոնց որ հայտարարություններ եք անում, մարդիկ հերքում են, ասում են, որ մենք իշխանության Սամվել Ալեքսանյանը Եվրոպայի հետ է լավ գործընկերներ ունի։ Որ Եվրոպայի հետ լավ գործընկերներ ունի, Բրիտանիայի հետ, որտեղ իր բիզնեսները սանկցիայի տակ են, Ֆրանսիայի հետ, որտեղ իր նկատմամբ, եթե չեմ սխալվում, կա Չէ, կներեք, Սամվել Կարապետյանը, որ ասում եք լավ բաներ ունի, կապեր ունի, ասում եմ, Մեծ Բրիտանիայում իր բիզնեսները սանկցիաների տակ են, Սամվել Կարապետյանի բիզնեսները սանկցիաների տակ են։ Ֆրանսիայում կարծեմ իր նկատմամբ կամ իր հետ փոխկապակցված ընկերությունների նկատմամբ կա մեղադրանք փողերի լվացման գործով, իր առանձնատունն է, ինչ-որ մի հատ մեծ առանձնատուն կա Ֆրանսիայում, կալանքի տակ է կամ ինչ-որ դատական գործով է անցնում։ Այդ որ եվրոպական երկրի մասին եք խոսում, որ ինքը լավ հարաբերություններ ունի։ Այդ մարդը Եվրոպայում, ինչքանով որ այս ամեն ինչից կարելի է ենթադրել, տենց բան է, իզգոյական վիճակում է, սանկցիաների տակ գտնվող խոցելի մաքսիմալ բան անող մարդ է։ Հիմա թե ինչ հեքիաթներ կպատմեն, ոնց որ պարբերաբար պատմեն, օրինակ, չգիտեմ, տնտեսական ոճի հեքիաթներ, անվտանգային ոճի հեքիաթներ, գուցե էս էլ երկրորդ հեքիաթն է արդեն արտաքին հարաբերությունների մասով, բայց այնուամենայնիվ։ Պարոն Ալեքսանյան, կարծեք թե բավական ուժեր արդեն համագումարների ավել են նախընտրական, նախադեպ որևէ մեկը ունի ձեր նման այս տիպի անելու այդ համագումարները և ներքին ընտրությունները։ Ներկայումս առաջադրված կուսակցություններից ոչ մեկ նման կերպ չի մասնակցում այս ընտրություններին։ Բոլորի մոտ մի հոգի կամ մի կառույց նստած գրում իրանց թելադրում է, թե ով իրանց ցուցակում որ երրորդ համարը պետք է լինի, ինչ դեր պետք է ունենա այդ նախընտրական ցուցակում։ Նախորդ մեր այս առաջի փուլի քվեարկության ժամանակ է ասացի, որ ոչ մեկ այդպես չի անում, այսպես չի անում, ժողովրդի կուսակցական, ներկուսակցական քվեարկությամբ չի անում այս պրոցեսը։ Դե համագումարներ եղան, բայց ոչ մեկ քվեարկությամբ չգնաց առաջ։ Ոչ մեկ, որովհետև ոչ մեկ նրանցից ժողովրդավարական արժեքները չի կիսում։ Բայց խոսում են շատ։ Դե շատ են խոսում, հա, շատ բան կարան խոսան, ես ասում եմ, նախ ասում եմ, եկեք բանավեճի, վախենում են, փախնում են, չեն գալիս, երկրորդն էլ ու տենց, հա, այս վերջերս էլ ի դեպ ձեզ տեղեկացնեմ, որ երեկ էլ բանավեճի հրավեր ստացանք հանրային հեռուստաընկերությունից, նաև այդ թվում Ուժեղ Հայաստան ու Հայաստան դաշինք կուսակցությունների հետ, ու երկուսն էլ փախան էլի բանավեճից, որտեվ իրանք վախկոտ փախչողներ են։ Այլ հարցեր։ Մի հարց ունեմ, պարոն Ալեքսանյան։ Երեկ վարչապետը ասաց, որ եթե նոր սահմանադրության նախագիծը հանրաքվեով չընդունվի, ապա նոր հանրաքվեներ կլինեն, նոր հանրաքվե կլինի, հետո չգիտեմ, դա, այսինքն այնքան կլինի մինչև անցնի, թե ոնց, բայց ամեն դեպքում հանրաքվեի մասին օրենքով մի տարուց շուտ հնարավոր չի նորից հանրաքվե անցկացնել։ Ես ուզում եմ հարցնել, առհասարակ այս թեմայով քննարկում ունեցել եք կուսակցության ներսում, եթե օրինակ չանցնի սահմանադրության նախագիծը հանրաքվեով, տարին մեկ հանրաքվեները կանցկացնելու այս մասին, եթե ինչ-որ ինֆորմացիա կա կամ Չէ, այն ինչը դուք եք ասում, դա իրավական տեխնիկայի մասին է ձեր հարցը։ Ես վստահ եմ, որ այդ իրավական տեխնիկան քննարկում են մեր իրավագետ գործընկերները, ու սա այս հարցը, եթե տեխնիկայի մասին է, ավելի ճիշտ կլինի իրավական տեխնիկ։ Քաղաքական մասով ես կարող եմ, քաղաքական մասով ես կարող եմ վստահություն հայտնել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի կողմ քվեարկի սահմանադրական հանրաքվեին։ Դե ամեն դեպքում, եթե ձեր պատկերացմանը չհամապատասխանի այդ քվեարկության արդյունքները, դրա մասին էլի Եթե հանկարծ այդպիսի բան լինի, այդ ժամանակ կխոսենք, բայց ես վստահություն ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կողմ է քվեարկելու հանրաքվեին։ Պարոն Ալեքսանյան, վերջին շրջանում իշխանական հայտում, օրինակ, ես ուզում էի այդ մետայի քաղաքական գովազդը, Հայաստանում, Սամվել Կարապետյանը օրինակ 60,000 դոլարի կարգի ծախսել էր գովազդների համար, հետաքրքիր էր, որ քաղաքացիական պայմանագիրը ինչ-որ օրեր կար կամ վերջին տվյալներով ընդհանրապես գովազդ չուներ կամ շատ քիչ էր։ Նախ այս մասով փոխհատուցության ինչ-որ խնդիր տեսնում եք այդ ուժերի կազմակերպման մասով։ Նաև հետաքրքիր է, օրինակ, Չէ, երկրորդը, բայց ինչքան տարբերությամբ է ԿՊ-ինը։ Մի 15-20 անգամ կա այդ տարբերությունը, կա։ Ու ի դեպ, որ ասում են Սամվել Կարապետյանի ուժը, ռուսաստանցի օլիգարխի կամ Քոչարյանի սատարող մյուս ուժերի դեպքում այստեղ պետք չի նայել մենակ կուսակցության էջը։ Այնտեղ նայեք ինչքան միլիոններ ա ծախսվում հարակից էջերի վրա, նայեք ինչքան միլիոններ ա ծախսվում առհասարակ բանի վրա, AI-ով այդ գեներացված կոնտենտի վրա, խոսքը այստեղ բանի բուն Սամվել Կարապետյանի ուղերձների մասին չի, դրանք էլ ակնհայտորեն բավականին թանկ են, նախ AI-ը տենց էժան չի ու անվճար չի էլի, որ դրանով տենց բան անեն ու ակնհայտ է, որ Սամվել Կարապետյանից նման մի քանի նախադասություն հայերեն ասող պրոդուկտ ստանալու համար ակնհայտորեն շատ փող է ծախսվում, ես ձեզ վստահեցնում, շատ փող է ծախսվում։ Բայց դրանից բացի TikTok-յան էջեր կան, այնտեղ կա գովազդային արշավներ, ես ակնհայտ տեսնում եմ AI-ով պատրաստված թիրախավորող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին թիրախավորող, դա էլ է գովազդվում միանշանակ։ Այդ ամեն ինչը հանրագումարի մեջ պետք է նայել։ Այստեղ հարցը այն է, որ հա, այդ միլիարդները ծախսելու են ու վերջում գնալու են էլի ընտրությունները պարտվելու են։ Չի ստացվելու իրանց այն պլանը, որ ձայները հավաքեն մարդկանց խաբելով այդ միլիոնները ծախսելով ու հա ձայները հավաքեն տանեն տան Քոչարյանին։ Չի ստացվելու այդ պլանը ու վերջ։ Պարոն Ալեքսանյան, Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում մի այսպիսի հայտարարություն արեց, որը հետո այս օրերին անդադ քննարկվում է, ասում է 2021 թվականին մենք գիտակցաբար զոհողության գնացինք։ Ինչի մասին է խոսքը։ Դուք ինչ եք հասկացել, ինչ գիտակցված զոհողության մասին է խոսքը։ Ինձ թվում է գերակնհայտ է, թե ինչի մասին է խոսքը որպես այդպիսի։ Ես օրինակ չգիտեմ, ինչի մասին է խոսքը։ Ինձ թվում է շատ ակնհայտ է, թե ինչի մասին է խոսքը։ Կբացեք ակնհայտ։ Չէ, ինձ թվում է շատ ակնհայտ է, ինձ թվում է մի հարմար առիթով վարչապետը հենց ինքը լավագույնս կբացի, ես իմ վրա այդ պարտականությունը չվերցնեմ, որովհետև վստահ չեմ, որ հարազատները դատախազության հայտարարություն են դիմել են դատախազության։ Շատ լավ, ես եկեք հասկացա ձեր հարցը, ես ձեր հարցը հասկացա, ասում եմ շատ լավ, ես վստահ եմ, որ վարչապետը ինքն իր խոսքը բոլորից լավ կարա մեկնաբանի եւ ես չի որ դա պիտի անեմ ու պարոն Հարությունյանն է սպասում է, ձեր թույլտվությամբ ես գնամ քվեարկեմ։